Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծով նախատեսվում է 2024 թվականի պետական բյուջեով կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը կապիտալ ծրագրերի իրականացման համար հատկացված միջոցներից կատարել վերաբաշխում 1.367.925.000 դրամի չափով, որի նպատակն է ֆինանսական միջոցներ հատկացնել մի շարք կրթական և մարզական հաստատությունների ավարտական աշխատանքների ապահովման համար։ Նշվածը վերաբերում է 2 մանկապարտեզի կառուցման, 6 մոդուլային դպրոցի կառուցման, 1 ավագ դպրոցի մասնաշենքի կառուցման, 15 դպրոցի մարզադահլիճի կառուցման և 11 դպրոցի մարզադահլիճների վերակառուցման աշխատանքներին, ինչպես նաև նախագծով ֆինանսավորում է հատկացվում 8 դպրոցների նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման և փորձաքննության ծառայությունների համար։ Պետք է նշել, որ գրեթե բոլոր օբյեկտներում ավարտական աշխատանքների փաստացի ծավալների ճշգրտման արդյունքում անհրաժեշտություն է առաջացել կատարել ծավալների ավելացում և հաշվի առնելով, որ օբյեկտների աշխատանքների կատարման ժամկետները 2023-ին ավարտվել են, նախագծով նախատեսվում են մի շարք թույլտվություններ, որպեսզի քաղաքաշինության կոմիտեն կարողանա համաձայնագրեր կնքել ծավալների ավելացում կատարելու նպատակով։ Բացի այդ, Երևանի T-22 հիմնական դպրոցի մարզադահլիճի և հանդիսությունների դահլիճի մասնաշենքի վերակառուցման համար նախատեսվում է նաև թույլտվության ծավալների ավելացման թույլատրելի 10%-ը գերազանցելու համար, ինչի անհրաժեշտությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ աշխատանքների իրականացման ընթացքում պարզ է դարձել, որ մասնաշենքերը կապող տականցումը քանդման ենթակա է և այդ հատվածը պետք է կառուցվի վերակառուցման փոխարեն։ Նաև Մեդովկայի և Հագվու դպրոցների կառուցման աշխատանքների ծավալներն են ավելացվում ու այդ իմաստով նաև չզեկուցվող որոշումների նախագծում նախատեսված էր նաև անհատական որոշման նախագիծ։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, հիմա բացի այն դպրոցներից, որտեղ սկսում ենք նախագծման դպրոցների մանկապարտեզներ, մարզադահլիճներ, սկսում ենք նախագծման աշխատանքներ, դրանք պարզ է, որ դեր ընթացակարգերով կանցնեն։ Մյուսների դեպքում մենք հստակ պատկերացում ունենք, երբ են այդ դպրոցները, մարզադպրոցները արդեն շահագործման հանձնելու, այսինքն շահագործման ասելով նկատի ունեմ աշակերտները մուտք են գործելու, արդեն առաջին դասն են անելու և շահունակելու են։ Այո, պարոն վարչապետ, պետք է ասեմ, որ գործընկերների հետ պարոն Խաչատրյանի համակարգման պանընդհատ աշխատում ենք, հենց նաև շահագործման ժամկետները հստակեցնելու ու անհրաժեշտ բոլոր աշխատանքները կազմակերպելու համար և որոշման նախագծով նախատեսված բոլոր օբյեկտների շահագործման ժամկետները հստակեցված են։ Պետք է նախորդ կամ այս տարեսկզբին տեղի ունեցած պատմության ամբողջ նախապատմությունը, որպես լավ պատկերացնենք, ես ուզում եմ վերադառնալ, որովհետև ես սկզբից հարց էի դրել, թե երբ են ավարտվում այդ օբյեկտները, երբ են ավարտվում։ Իհարկե պատասխանը այն էր, այն բոլոր դեպքերում, եւ որոնք որ սահմանված պայմանագրով սահմանված ժամկետների հետ կապված կասկածներ կան, ես ասացի շատ լավ, լրացուցիչ ժամկետ ասեք, բայց այդ ժամկետը պետք է պահպանվի։ Եվ գնացինք, տեսանք, որ տեսանք են ինչ տեսանք։ Հիմա երկու դիլեմա կա, մի դեպքում, որ ասենք, հա լավ, դե կառուցեք, են երբ կկառուցեք, այդ նշանակում այդ շինարարությունները անվերջ կշարունակվեն։ Երկրորդն էլ, որ հստակ ժամկետներ դնենք, բայց մի X պահի պետք է այդ ժամկետը արդեն երկաթյա լինի, հակառակ դեպքում իսկականից տենց կարող են տասնյակ տարիներով շինարարությունները, ու եթե ոչ տասնյակ տարիներով, դե մի քանի տարիներով։ Հիմա հետևաբար ես ժամկետի սահմանումը կարևոր եմ համարում, որպեսզի բոլորս տրամադրվենք, որովհետև առանց ժամկետի էլ չի ստացվի որևէ կերպ։ Հիմա այստեղ մենք ցուցակ ունենք, ասենք Արմավերի մարզի Ջրառատ համայնքի Ծարամարտի մարզադպրոց, սա երբ ենք պատկերացնում, որ պետք է արդեն հանձնվի, ոչ թե շահագործման, այլ հանձնվի աշակերտներին, սենց ասենք, որովհետև այդ շահագործման հանձնել, որ ասում ենք, հետո պարզում է։ Նո, գործնականում պարզում է ինչ-որ թղթեր, փաստաթղթեր, շրջանառություն, որոշում կնիք, ստորագրություն, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մինչև Տիկին Անդրեասյանը յուրաքանչյուր դեպքի համար կներկայացնի ժամկետները, պարզաբանեմ ինչն է վերաբերում։ Կապալառու կազմակերպության հետ մեր պայմանագիրը ավարտվում է իր կողմից շինարարական աշխատանքների ավարտը արձանագրելու փաստով։
Et pahit scăzut, pentru că atât mars pe tânăm, zevaul meu e hanznajul, vor avuș, avarta cam pasta tătăi ne am lăgrum, iar ne cărstum, ham pata să angrean suneri. Ete mers hanznajul nere, nere rumen, naev, și na ai nere cărat susțin, băt, nu ina cam ce nai, sincer mers nțele că afas, dar ham ale vor, mers și na ale că nașcă tânăc nere avarta pasta arzina giluțeto, na xate spun că vorșa ki jamket. Երեք չորս շաբաթ որպես կանոն աշխատենք դրանից ավելի երկար չտևի եւ մեր մասն ենք կատարում արդեն փաստաթղթավորման դա է ուզում պարզաբանել եւ այստեղ մենք բոլոր ժամկետերը նշել ենք արդեն դա հաշվի առնելով հանդերձ դե բայց դե պրակտիկայում գնում ենք ինչ իրադրություն ենք տեսնում գնում ենք որ շինարարությունն ավարտվել է բայց գույքը տեղ չի հասել այս երկրորդ պրոբլեմը շինարարությունն ավարտվել է գույքը տեղ չի հասել բայց հոսանքը չեն միացրել այս երրորդ պրոբլեմը Շինարարությունը ավարտվել է գույքը հասել է հոսանքը միացրել են ջուր չկա։ Այս մյուս պրոբլեմ։ Էլի կարամ շարունակեմ տենց էլի։ Ես ինձ համար շահագործման ժամկետներն է, երբ որ աշակերտները մտնում են այնտեղ եւ նրանց էվակուացնելու անհրաժեշտություն չի առաջանում, ասենք, հաջորդ օրը կամ մի շաբաթից։ Այսինքն ես հասկանում եմ, ընթացակարգերը շատ կարևոր են պետական կառավարման համար, բայց իրանք միշտ չէ, որ կյանքն են նկարագրում։ Հիմա հետևաբար ջրառատի դպրոցից երբ հույս կարող ենք ունենալ, որ գնանք տեսնենք, որ արդեն լիարժեք աշխատում է։ Այս տարվա ապրիլի 30-ին։ Այս տարվա ապրիլի 30-ին։ Պարոն Սանոսյան, հարգի պարոն Բարամյան, մենք նկատի ունենք, որ հոսանքը ջուրը արևային պանելները պետք է միացված լինեն։ Այսինքն պետք է գնանք իսկականից արդեն այդ կիսատ վիճակներից, որ շատ արդեն մանա, պրոբլեմատիկա։ Որ հա գնում ենք, պետք է անընդհատ մեզ համոզենք, որ լավ, այս մի բանն է չնկատենք, այս մի բանը ճայնամ թող գնա առաջ։ Բայց պետք է այդ կուլտուրայից դուրս գանք։ Համեցեք։ Ես շնորհակալություն շարունակելով պարոն Խաչատրյան եւ Տիկին Անդրեասյան, իսկապես շինարարության ավարտը մի բան է, ամբողջ տվյալ շինարարական օբյեկտը հետագայում պոակ կամ հողակ դարձնելը մի առանձին փուլ է։ Հիմա Սիմոն Մարտիրոսյանի պարագայում էլ հողը համայնքային էր, շինությունը պետական, համայնքի հիմա ավականիստով հողն է նվիրել, դարձրել ենք ամբողջը մի գույք։ Այսինքն այս պրոցեսներն արել ենք, դրա համար է ժամկետը։ Դրա համար ես ասում եմ, ինձ պետքա, որ աշակերտները մտնում են այնտեղ հենց դա ենք նկատում ունեցել։ Ուսենք անդրուս միայն հաջորդ օրը գալու հնարավորություն ունենալով եւ այդպես շարունակ։ Տիկին Արասյանը արդեն այդ ժամկետներն են նշում, երբ որ այս ամբողջ ցիկլը ավարտված կլինի։ Ճիշտ է, որովհետեւ հիմա գիտեմ հաստատ թղթերի մեջ ուրիշ բան է գրած, բայց Տիկին Անդրեասյանը ուրիշ բան է բարձրաձայնում, որովհետեւ դառը փորձում է սովորացնում, որ պետք է անպայման բան անենք։